Արցախում պատերազմ էր, բայց դար Ալիևը ծերթ հարաբերություններ հաստատեց Հայաստանի իշխանությունների Լևոնի հետ։ Ինքնե վկայում. Ես մշտապես կապ եի պահպանում Հայաստանի ղեկավարների հետ եւ ինքս հաջողվեց ընդհանուր լեզու գտնել։ Ոչ մի ավելորդ բան չվերագրելով ինքըսից կարող եմ ասել, որ կյանքում հպարտանալու առիթ ունեմ։ Ես Նախիջևանը հերոպահեցի պատերազմից դար Ալիևը Այո, հերոպահեց երբ Արցախյան Պատերազմի հենց սկզբից Սադարակի բարձունքում հաբի տղաները ամուր դիրքավորվել են եւ պատրաստ են գրավել Նախիջևանը, որն ամբողջովին դատարկված էր ադրբեջանցիներից։ Վախից փախել էին։ Լևոնն արկելեց գravel Նախիջևանը եւ այդ ժամանակ էր որ ธิկունքից խփվեց Մովսես Գորգիսյանը։ Այսօր երբ Երասխի մեր դիրքերի վրա Նախիջևանի դիրքեից գրակում են, կրկնակի անգամ է մանիցում Լևոնին։ Հենց նայր որ մեր հազարավոր տղաների թափած Արյունին տեր չկանգնեց, խայտարակ դիվանագիտական ճարտություն կրեցին, որից է լարիտավորվեցին Ղարաբաղյան կլանի երկու նախագահներն ու վաճարքի հանեցին ազատագրված 7 շրջանները։ Այստեղ են ասել՝ Հիմարը Միքհար գցեց փոսը։ 1000 գիտոն չկարողացան հանել։ Խոչարյանը Տերպետրոսյանին խապեցելի, որ ժամանակ շահի քարվաճ առաջ հանձնի Արցախի ППԿ նախին փոխնախագահ yergiq.am։ Լևոնը սկսեց մանևրելը, տարբեր մեխանիզմներով ճնշումներ էր գործադրում, ինչ որ երաշխիքներ էր առաջարկում այսպես մի քանի օր հանդիպումներ անցկացրեց Գորիսում եւ Ստեփանակերտում։ Yerkir.am-ի հետ հարցազրույցում 1993 թվականի դեպքերը վերհիշել է Արցախի անժամանակվա նախարարների խորհրդի նախագահի առաջին տեղակալ Պաշտպանության պետական կոմիտեի առաջին տեղակալ Բորիս Արուշանյանը: Նա վերհիշել է 1993 թվականի հունիսի 12-ին Գորիսում եւ հունիսի 14-ին Ստեփանակերտում Հայաստանի Հարապետության այնժամանակվա նախագահ Լևոն Տերպետրոսյանի նախաձեռնած հանդիպումները, որտեղ նա Արցախի փաստացի իշխանություններին առաջարկում էր ադրբեջանցինեին հանձնել ընդհանուր միխանի ամիս առաջ ապրիլի 2- տարգված քարվաճառը Զինաթապել Արցախի բանակը ընդունել միշտորների խաղաղարար ծրագիրը փոխարենը պահել վերահսկողությունը լաչինի միջանցքի վրա նա սպառնում էր որ հակառակ դեպքում ռուսաստանը կդառնա մերտաշտամին քանի որ խաղաղհարտերի վրայ ելցինի հեղինակությունը աստված չանի որ ձերք берենք ելցինի պես հիշաչար մարդու անբարյացակամությունը 40 օր հետո վերջանալու է փամփուշտը 7 օր հետո վերջանալու է մթերքը բաթումից ելցինի խոստացած նավը հետ է դարձել ասել է Լևոն Թերեփետրոսյանը արցախի այներին, ինչնայած Արցախի գերագույն խորհրդի նախագահի պաշտոնակատար Գեորգի Պետրոսյանը հրաժարական տվեց, բայց քարվաճառը չհանձնեցին, քանի որ միջազգային միջնորդներից եւ Հայաստանից 1-ամի ժամանակ էին խնդրել, որ այդ ժամանակն օգտագործեին 10-ը օր հետո Մարտակերտը, 1-ամի հետո Ագնան Ագդամ ապաշխթայաբար միューズ տարածքներն ազատագրելու համար։ Դրանից հետո ռազմակառավարական դրույթն Արցախում կտրուկ փոխվեց, ինչն էլ քաղաքական այլ զարգացումների պատճառ դարձավ։ Ռոբերտ Քոչարյանն այդ ժամանակ Արցախի հիշարժե դառնում, որ նա ի վերջո առերևույթ համաձայնել է ստորագրել Լևոն Տերպետրոսյանի առաջարկած փաստաթուղթը, բայց Բորիս Արոշանյանի համոզմամբ՝ ուղակի փափուկ բարձ է դրել Լևոն Տերպետրոսյանի գլխի տակ, որովպեսի հարաբերությունները չփչացնի, իսկ իրականում շարունակել Արցախի տարածքների ազատագրումը։ Ռոբերտ Քոչարյանը տեսնելով, որ ոչ մի կերպ չի կարողանում ճնշման տակից դուրս գալ, մի կողմից էլ չերոզում փչացնել հարաբերությունները Երևանի հետ, այնտեղից գումար էինք ստանում, կամավորներն էին օգնություն հ Դրա համար խոստացավ, բայց ասաց ժամանակ դรามադրիր 1-2 ամիս նախապատրաստական գործերանը։ Պաստորը Լևոն Տերպետրոսյանին խոփեց էլի, որ ժամանակ շահի քարվաճառը չհանձնի, ուրիշ երկ չկար։ Ասել է Արցախի ППԿ այն ժամանակվա ռեկավարի տեղակալը։ Նրա համոզմամբ Լևոն Տերպետրոսյանն անգամ ճիշտ չեր ասում թե Ռուսաստանը երես կտեխի մեզանից, որով հետև Ռուսաստանն այդ ժամանակ ճիշտ է փորձում էր ինքնազդեցության ալսույց է ված որ ռուսաստան այսպեսիկ դտրուք հայլերի չգնաց Եթե մերոնք զորքերը քարոջարից հանեին, ապա մենք կունենայինք այն վիճակը, ինչն ունեն էինք այսօր։ Ղարաբաղի կեսը կմնար Ադրբեջանի հսկողության տակ մարտակերտի շրջանը, հարավային շրջանի որոշ մասը եւ այլն, եւ Արցախի քարkhավիճակը կմնար օթուն կախված։ Այնինչ մենք հաղթանակներ տանելով ռազմաճակատում արդեն անցել ենք հակահարցակման, հաղթանակները ինքտանում ջարդում ենք Թեշնամ ու բանակը ու հանկարծ այդ պայմաններում մենք գնայինք նման քայլի, դա շատ սխալ կլիներ։ Դրա համար մեր ղեկավարությունը ոչ մի կերպ Քոչարյանը գնալով նմանվում է անեկդոտների հայտնի հերոս Շպիոն Օնիկին։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Հայաստանի քաղաքագետների միության նախագահ Հմայակ Հովանիսյանը։ Պարոն Հովանիսյան, 8-րդ գումարման ազգային ժողովի կազմն արդեն հայտնի է մանդատները բաշխվել են։ Գարցիքներ կան, որ այս աժան բոլոր գումարման աժաններից վատն է լինելու։ Դուք គիշում եք այս տեսակետը։ Որպեսի պատասխանամ ձեր այս հարցին պետք է հստակ ձևակերպեք թե ինչ նկատի ունեք ասելով վատ։ Մեզանում կան վատի եւ լավի ընդհանවත් շափանիչներ։ Եթե լինեն քաղաքացիները կտրեն արեստա վարժ եւ իմաստուն օրենսդիրների եւ երկիրեն այս վիճակում չէ լինի։ Երեք տասնյակների ընթացքում ընտրությունից ընտրություն հասարակության նույն փոցի վրա է կանգնում, բայց չի կարողանում աննաժեշտ եզրահանգումներ անել, որպեսի հաջորդ անգամ նույն տաստակի արժավ չհայտնվի, բայց միայն հասարակությունը մեղադրել է 100%-ով համապատասխան ընդդրակալքով ընտր ինչը երբ կարելի է ամբողջ պատասխանատվությունը դնել շարքային քաղաքացիների վրա հայտարարելով որ խորհրդարանը հասարակության հայելին է եւ վերջ դուք գիտեք որ ենթраցուցակները կազմում են լավագույն դեպքում քուսակցության ղեկավարները իսկ գործնականում քուսակցապետերը միանձնիա ձևականորեն այդ գործընթացը փաթեթավորվում է ժողովրդավարական շղարշով ենթраցուցակները քննարկում եւ հաստատվում են համագումարներում կամ քա խորությունների online-vast նիստերի կողմից բայց բոլորը գիտեն յուրաքանչյուր տեղ ենթраցուցակում նախորոք որոշված է այն որ ընտրությունից ընտրություն նվազում է ընտրություն մասնակցող քաղաքացիների թիվը պատահական չէ։ Պայմանավորված է մեզանում ներկուսակցական ժողովրդավարության բացահայտմամբ կամ ձևական բնույթով։ Այդ պայմաններում 100%-անոց համամասնական ընտրակարգը, երբ ընտրությունները տեղի են ունենում, միայն կուսակցական ցուցակներով եւ ընտրողները հնարավորություն չունեն առաջարկելու եւ ընտրելու իրենց ուզած դեմքերին, իրենց չի արտահայտվում եւ շատերին ստիպում է հրաժարվել քվեարկելու իրավունքից։ Կարծում եմ, որ այս պայմաններում ընտրական օրենսգիրքը պետք է նախատեսի ԱԺ-ի առնվազն 30%-ի ընտրությունը մեծամասնական ընտրակ ությունը վերապահի մի այն անկուսակցական տեխնացուններին, ովքեր պետք է առաջնորդվեն ոչ թե կուսակցությունների, այլ նախաձեռնող քաղաքացիական խմբերի կողմից։ Ի վերջո բոլոր երկրներում այդ թվում Հայաստանում կուսակցությունների անդամների հավակական թիվը չի գերազանցում ազգաբնակչության 5-ից 7% -ը։ Стаացվում է որ ազգագտնակցության 90%-ից ավելին ներգրավվածជា ազգային կոչվող ժողովում հետո էլ ասում են որ այժան հասարակության հայելին է ինչ-ինչպես ես մateri վրա դες ցույց տվեցի իրականությունը չի համապատասխանում Նիկոլ Փաշինյանն արդեն շնորհավորել է Հայաստան եւ պատիվ ունեմ դաշինքերին եւ պատրաստակամություն հայտնել աշխատել նրանց հետ ինչքանով է իրատեսական դա Այո, ԱԺ-ի հիմնական խնդիրը ոչ թե ԱԺ-ի անդամների արհեստավարժության պատկաս, այլ այն, որ այս խորհրդարանում ինստիտუციոնալ անդիմության դերը քվեարկության արձինքներով վերապահված է ռևանշիստերին։ Քաղաքագիտության տեսանկյունից հակահեղափոխական ռևանշիստները չեն կարող դիտվել որպես անդիմություն։ Հեղափոխությունից հետո նրանց ընտրվելու հնարավորությունը որպես կարոն սահմանապահվում կամ նույնիսկ բացառվում է։ Նրանց օրենսդրորեն զրկում են քաղաքականությամ զբաղվելու հնարավորությունից, քանզի նախկինում կատարված չարագործությունների պատճառով նրանք մերժված են հասարակական կող հասպես աննորմալ իրավիճակ։ Երբ բացի հակահեղապողական տականկներից ԱԺ-ում ուրիշ անդիմություն չկա, իսկ ռևանշիստներն իրենց այությամինչպես էս այ թեմայով իմ ելույթներում չեմ զլարում կրկնել, ի վիճակի չեն կատարել ինստիտուցիոնալ անդիմության գործառույթները։ Նրանք միշտ ձգտելու են ուժային ճնհապարով պատտել պակմության անիվա իշխանացյուր, դրա համարել դեռ իրենց տեղերն ԱԺ-ում չզբաղեցրած, արդեն խոսում են փողոցային պայքարը նույն դեստրուկտիվ ոչով շարունակելու անհրաժեշտության մասին։ Հասկանալի է, որ այդպիսի կորպեսի առաջիկայում անակնկալի չգա եւ պատրաստվի հնարավոր նոր ফোর্স մաժորային իրավիճակերին դիմակայելուն։ Քոչարյանը որոշեց Հայաստան դաշնքի ղեկավարի պաշտոնում առաջադրել ոչ թե Հոյդայական Իշխան Սաղաթելյանին, այլ Սերյան Օհանյանին։ Արդյոք այս պիսով Քոչարյանը պատժում է Հոյդային Հայդան ընկել է մորֆորը ինչ պատ отвеջելու մասին է խոսքը երբ նրանք մանդատներ են ստացել եւ լիարժեք համարարություն ունեն տանիքավորվելու եւ օպերայ տարածքում եւ Երևանի այլ յուղոտ վայրերում տեղակայվող իրենց բիզնեսները Իշխան Սահաթելյանն էլ խմբակցության ղեկավարի հոксերի փոխարեն պետք է հոգա նրա ընտանեկան բիզնեսների մասին ահագին բաթքեր ունի փակելու իսկ Հայաստան անվանումով բիզնես պրոյեկտի մասին այսուհետև մտածելու է Արցախից փախած ղեկավարտեր գեներալ Սեյրյան Օհանյանը եւ դա միայն համեն տրամաբանական է եթե Բազմահազարանոց բանակը Երևանում բացարելով նրանց վերադարձ Արցախ եւ դրանով իսկ արտահայտացնելով Իլհամ Ալիևի օր առաջ արված հայտարարությունն այն մասին որ Ղարաբաղում մնացել են ընդամենը 25000 հայ եւ որ այդ 25000-ին կարկավիճակտը զավեշտալի է Նրանք պետք է մնան Հայաստանում, որպեսի կլանյ օգտին կան խորوشվեն հաջորդ ընտրությունների արդյունքները, ինչ Արցախ, ինչ բան։ Նրանք այլևս պատգամավոր են, այլ ոչ թե գեներալ կամ դաշնակցական ազատամարտիկներ։ Այյո Արցախ բիզնես ծրագիրը մնաց անչալում եւ այլևս դիվիդենտներ չի կարող বেরալ։ Ոստի այսուհետև պետք է ապավինել Հայաստան բիզնես ծրագիրտին։ Օլերես Քոչարյանը իր հարցազրույցում ակնարկել է, որ իշխանությունը դարcial կիրառելու է պլանավորված պարտության տեխնոլոգիա եւ ստորագրվելու է հերթական փաստաթուղթը, հերթական զիջումը։ Ինչի մասին է խոսում Քոչարյանը։ Դե Քոչարյանը գնալով նշվում է անեկդոտների հայտնի հերոս Շպիոն Օնիկին, միշտ ցկտում է Միխail Արաչին կնել Մարիա Զախարովայից եւ հերթական անգամ Շպիոն Օնիկի նման ապացուցել այնինչ վաղուց բոլորին հայտնի է։ Ինքը Մարիա Զախարովայից ոչ ապակաս ինֆորմացված հայաստանից որ ընդրություններում կարելու հույսեր ուներ միթե արժիդիրանից հետո հատուկ ենթատեքստեր փնտրել նրա ասասների ի ետևում երբ այդ ենթատեքստերը նրա ասուլիսներից 1-2 որ բացահայտվում են լավրովի կամ մարիա ζαխարովայի կողմից